Բարի երեկոսիրելի բարեկամներ, դուք դիտում եք ամենք լուսի պոսկրիպտում հաղորդաշարը։ Այսօր իմ զրուցակիցն է գրողների միության նախագահ Լևոն Անանյանը, շնորհակալություն որ այսօր եկել եք մեզ մոտ, այսօր գրողների միջազգային օրն է, դա ինչ օր է, ինչպես է նշվում և մեր գրողների միությունը ինչ-որ ձևով նշվում է թե չէ։ Այս արդեն քանի տարի է միջազգային օրեն նշվում է գրողների միության, գրողների օրը և ես կարծում եմ, որ մեզ համար շատ էական է, որ այս մեր տոնացույցի մեջ մենք գրի, գրականության, գրողի հանդեպ ուշադրության ևս մի առիթ ունենք, որովհետև գիտենք, որ մեր հասարակության մեջ, հատկապես վերջին երկու տասնամյակների ընթացքում, գրողը ավելի շատ խոցել է, քան ուրեմն իր արժանապատվությունը հաստատող այդ խավերից մեկն է, որովհետև ոչ գրական ժամանակներ։ Այսինքն դուք ինչ-որ միջոցառում այդպիսի բաներ անում եք, չեք անում։ Գիտեք, միջոցառումների այնքան առատություն ունենք, որ այսօր մենք գերադասեցինք վայելել հարաբերական հանգիստը, գրողը, գրականությունը և ընդհանրապես այսօր պայմաններում գիրքը ինքներս մեր մեջ խորհելու մեր իրավիճակը ավելի ուրեմն հստակեցնելու ուղիներ փնտրելու եւ մենք ունեցանք նիստ առաջիկայում մի քանի կարևոր իրադարձություններ կան եւ ես կարծում եմ որ կամաց-կամաց մենք պիտի կարողանանք հենց քայլ-քայլ եւ գրողի հանդեպ եւ գրականության հանդեպ թե պետական թե հասարակական թե ինչ չէ մտավորական վերաբերմունքը փոխել որպեսզի շատ ենք խոսում գրքի ընթերցանության ճգնաժամի մասին, կարծես թե այդ որոշակի բեկում կա և ամենակարևորը այսօրվա մեր խորհրդակցության թեման ապրիլի 30-ին գրողների միությունը հանրային հեռուստատեսությամբ հեռարձակելու է հեռուստամարաթոն, ես գրքի բարեկամն եմ խորագրով նախապատրաստական։ Եթե կարելի երկու բառով, ինչ պետք է լինի, փող պիտի հավաքեն ինչի համար։ Սա երրորդ ուրեմն մեր հեռուստամարաթոնն է, երեք հիմնական խնդիրներ ունենք, առաջինը մեր գրականությունը ժամանակակից թարգմանաբար միջազգային ընթերցողական լսարանին ներկայացնելու խնդիրն է, երկրորդ կարևոր հարցը ուզում ենք կոմպյուտերացնենք մեր գրականությունը, մտցնենք համացանց, հենց նաև թարգմանական տարբերակներով, տարբեր լեզուներով և իհարկե գրական մամուլի հարցը։ Այսօր մենք շուրջ 10 գրական բարբերական ունենք, սա թանկաճյուք է, դուք շատ լավ գիտեք, թե ինչ է այսօր թերթ ամսագիր հանդես տպագրելը, և ուզում ենք այդ գոյատևման վիճակից մամուլի մի քիչ ավելի ամրապնդենք, հատկապես հոնորարային ֆոնդ ունենանք, որպեսզի և կարողանանք որակի հարցը ապահովել տպագրում։ Եթե ինչքան պիտի հավաքեք, որ այդ երեք հարցերը լուծեք, միլիոններ են պետք դրա համար։ Գիտեք, հետո կարևոր է ոչ այնքան գումարն է, որքան ուզում ենք այդ վիճակագրություն անցկացնել, ինչքանով է այսօր ընտանիքի համար, դպրոցի համար, բուհի ուսանող հասարակության համար ընդհանուր գրքի կարևորությունը և մենք ավելի ուզում ենք շեշտադրել զանգվածայինությունը մասնակցության։ Իմ հյուրը այս հաղորդման նաև պարոն Աղամյանն էր, այդ հարցը ես նրան տվել եմ ձեզ երևի տամ։ Այսօր ստեղծագործական միությունները այն տեսքով, որոնք գոյություն ունեն, արդյոք սովետի ռուդիմենտը չեն։ Զարմանալի մի բան կա, գիտեք, չգիտեմ քանի հազար հասարակական կազմակերպություն կա և որևէ մեկը չի մտածում, թե ինչ ասենք որ 3000 կարծեմ ավելի 4000 թե որսորդնիություն այսօր սովետի ուրեմն արդյունքն է, թե ասենք չգիտեմ իշխանական ծագում ունեցողների, ազնվատողների միությունը, թե կատուպահողների, ոչ մեկ է հարցը չի, բայց հենց գալիս խոսքը վերաբերում է
ստեղծագործական միջոցներ են։ Հանկարծ բոլորին թվում է, որ սա արդեն իր դառնապրած կառույց է, ստալինյան կառույց է, որովհետև 30-ական թվականներին են ուրեմն հիմնադրվել։ Ոչ մեկի չի նայում շուրջը, տարածաշրջան, Եվրոպա, որտեղ չի եղել Սովետ, չի եղել Ստալին, բայց այդ ստեղծագործական միությունները կա, տասնակակները գործում են, ստեղծագործական միությունները ոչ հացը ուզում, ոչ ջուրը ուզում պետությունից, ոչ հասարակությունից, ոչ հատկապես մամուլի, որը այդքան երանդագին թմբկահարում է այդ թյուր տեսակետը, թե դա արդեն իրենց բառած կարույց է։ Ես կարծում եմ հենց այն հանգամանքը, որ 75-ամյա գրողների միությունը այսօր իր շուրջն է համախմբել բոլոր մեր երկրի, Հայաստանի բոլոր կարող հիմնական գրողներին տարբեր ժանրերի, եւ որ յուրաքանչյուր ընդունելության գրողների միության այդքան դժվար աճում է, լաց են կազմում, տասնյակ ու տասնյակ ուրեմն դիմումներ են գալիս, եւ մենք շվարում ենք, թե ինչպիսի չափորոշիչներ դրենք, արդյոք դռները լայն բաց ենք, որ նույնպես խոտելի բան չի, որ հետև գրողների միություն կամ որևէ ստեղծագործական միություն, դասականների միություն չի, դա կենդանի գործընթաց է գրական, թե մենք ավելի ուրեմն խստացնենք չափորոշիչները։ Ես կարծում եմ, որ նոր կանոնադրությունը, որ հիմա մշակման ընթացքի մեջ է, նախագահությունը երևի հավանություն կտա, մենք ընդլայնենք այդ մարդիկ, վերջապես գրագետ մարդիկ դեռևս վերջին մոհիկան չեն դառնում, մարդիկ գրում են, մարդիկ ուզում են մտնել գրական ընդհանուր գործընթացի մեջ, մարդիկ գնահատում են գրողների միության հեղինակությունը, այսինքն դա մի վարկանիշ է, որը նրանց համար խթանում է ինքնակայացման, իբրև գրող, հիմի բոլորը իրոք դասական չեն դառնում։ Եվ ես կարծում եմ, որ նույնիսկ պիտի մենք սփյուռքի մեր լավագույն գրողներին, որոնք այսօր ստեղծագործում են, իսկ տարբեր հայագիր գրողների, նույնպես ներգրավենք գրողների միության կազմում, իբրև լիարժեք անդամներ։ Պարոն Անանյան, այդ գալիս է մարդը խմբագրություն, ընդհանրեն կառավարտի, խմբագրի մոտ, ասում է, ես 6 պոետիկ, ուրեմն բանաստեղծական ժողովածուի հեղինակ եմ, ես պոետ եմ, եվ ուզում եմ իմ բանաստեղծությունները ձեր թերթում տպել, ին մոտ բան է առաջանում, տարակուսանք է առաջանում, թե ինչու է այդ մարդը ուզում նախ թերթում, օրաթերթում տպել իր բանաստեղծությունը, եւ երկրորդը, արդյոք այսօր հեշտ չէ 6 փողը տալիս ես, ուզում ես 10 հատ տպի։ Շուկա է, եւ իհարկե այն պատկերացումը, թե այսօրվա մեր գրականության չափորոշիչները, որակ, չգիտեմ, գեղարվեստական առումով նրա հնարավոր մակարդակը, այդ ամենը այդ պատկերացման շրջանակներում է, որովհետև այո, շուկայի պայմաններում փող ունես, ուզած գրամոլ, ուզած արտադրանք չկա, մենք հա հայհոյում ենք գրաքննությանը, գլավլետի մարգասում, որ հիմա չկա, բայց քանի որ մարդկանց մեջ չկա նաև այդ ներքին գլավլիտը, ներքին գրաքննիչը, յուրաքանչյուրին թվում է, թե ինքը ամենա, ասում եմ, այն թույլ էպիգոնին թվում է, թե ինքը դասական արժեքներ է ստեղծում, եւ դա այսօր, երբ մենք տեսնում ենք, որ գրագետ, գրասեր մարդիկ քիչ են, նման բունտ, այդ բում, ավելի ճիշտ 80-ականներին էր, ես գարունում էի աշխատում այն ժամանակ, եւ յուրաքանչյուր երրորդ հայը իրեն համարում էր գրող, եւ դա էլ յուրատեսակ մի բան էր, գիտեք, ընդդիմություն էր այդ օրերին ռուսական կրթության այդ հզոր հեղեղի դեմ, որովհետեւ մարդիկ ուրեմն գերադասում էին հայերենը, եւ այդ հայերեն իրենց համար պաշտամունք էր։ Այսօր էլ ես մի քիչ, դե պարզ է, եթե առավոտի խմբագրությունը, որ իր ձևաչափում, իր քաղաքականությունը շատ հստակ է, գրողների միության ուղղակի այդ շքամուտքից որերը կար, որ հեղեղում են ուղղակի, եւ բոլոր ուզում են անպայման գրողների միության նախագահին հանդիպել, անպայման ստանան իմ ուրեմն հովանավորությունը, կամ ես կարդամ, եւ այլն, ուզած գիրք, գրեթե ուզած գիրք, հանրապետությունում մեր տպարաններում, բարգասուտ տպարաններ են ունենք, հրատարակիչներն են ակտիվ գործում, բոլոր հեղինակները բերում են ինձ, նվիրում են այդ երգերը, իսկ դա տարեկան 2500 անուն գիրք է,
Ֆիզիկապես չեք կարող կարդալ։ Չի, դե բնականաբար ես չեմ կարող կարդալ։ Դե նրանց ճիշտ է շատ հայտները, ես իհարկե համալրում եմ ներկայարանը, հետո ոչ ժամանակ ունենամ։ Իսկ այդ գրաֆոմաններին, գրամոններին ընդունել եք գրողների միության, թե չէ։ Գիտեք, այո, մենք ունենք այդ կանոնադրության մեջ արդեն նախկին կանոնադրության, որովհետև նորն եք մշակում, որտեղ հստակորեն նշված է, որ գրքեր պիտի ունենա։ Սա մի պայմանը, մարդիկ ունեն այդ գրքերը, բայց այդ գրքերից բացի գրողների միության երեք անդամների երեք երաշխավորություններ պիտի ունենա։ Դե Հայաստանում սա էլ հեշտ է, բայց կա երրորդ ուրեմն փուլը, դա հատուկ հանձնաժողովի ընդունող, որը ամեն տարի մենք փոխում ենք, այստեղ Հայաստանում դա էլ հաղթահարելի դառնում։ Ամենահաղթահարելին չորրորդ փուլն է, երբ ասենք նախագահության միստը պիտի հաստատի արդեն այդ բոլոր փուլերով անցած թեկնածուներին։ Չորրորդ փուլից հետո էլ երբեմն, չասեմ հաճախ, տեսնում ենք, որ սպրնումներ լինում են, բայց դե անհնար է այդ թորած միջավայր ստեղծել այս պայմաններում։ Դրա համար եմ ասում, գուցե մենք պիտի ավելի ազատ, բաց ուրեմն տարածք ստեղծենք, մյուս միությունները ունեն հազարից ավելի, կարծեմ ժորնալիստների միությունը, հիմի եթե 1500 անդամունի, բոլոր 1500-ի մեջ գիտենք հայտնի խմբագիրներին և լրագրողներին, հրապարակագիրներին, կարող է 2 տասնյակը չհասնել, բայց նրանք ստեղծագործում են իրենց միությունները, մենք գրողների համար դնում ենք Նարեկացու չափանիշը, Չարենցի չափանիշը, իհարկե այդ դեպքում որը մեկի չպետք է դա։ Գիտեք ինչու է այդ ստեղծագործական միությունը գուցե ընկալվում որպես սովետական ինչ-որ երևույթ, որովհետև ասենք որսորդների կամ սպարողների կամ դրոշմանիշ հավաքողների մեջ չկա այս գրողների միության, այսինքն դրոշմանիշ հավաքողների միության նախագահ նոմենկլատուրայի ներկայացուցիչը, նա անպայման պետք է իշխանության կողք կլինի, բաներում, նախագահություններում նստի, իշխանության կողմից սիրվի, նրան առաջ քաշեն ինչ-որ մեդալների, շքանշանների և այլն։ Ստեղծագործական միություններում նման մթնոլորտ համենայն դեպս մինչև վերջերս կար։ Ես մի քիչ լավ չեմ հասկանում իմ պաշտոնի և նոմենկլատուրայի զուգորդումը, որովհետև չգիտեմ նոմենկլատուրային որևէ աշխատող, որ 70,000 դրամ աշխատավարձ կա։ Եվ չեմ էլ կարծում, թե այդքան էլ մենք իշխանության սիրելին ենք, եթե իշխանության դեմ չենք, եթե փողոց դուրս չենք գալի, միտինգներ չենք անում, մեր գործը սպիտակ թղթի առաջ ստեղծագործելն է։ Այս առումով ես կարծում եմ, դա էլ դրամաբանական չի, իհարկե ժողովուրդը պիտի, մեր ժողովուրդը գիտի և պիտի գնահատի մեր մշակույթը և իհարկե դրոշմանիշ հավաքողների միության նախագահային ու գրողների միության նախագահային նույն ուրեմն հարցության վրա չպետք է դիտարկի, որովհետև վերջին հաշվով ազգի սերուցքը իր ստեղծագործող մտավորականությունն է։ Եվ ես շատ կուզենայի, որ ժողովրդի մեջ այդ հարգանքը, այդ ուրեմն գնահատանքը շատ ավելին լինի, որովհետև հենց ժողովուրդ մտավորական գրող ընթերցող կապն է, որ խթանում է արժեքներ ստեղծելու։ Այսօր ես չեմ հիշում, թե մեր բազմադարյան պատմության ընթացքում մի նշանավոր որսորդ պատմությանը որևէ բան տված լինի, գուցե նրա որսորդական հրացանով որևէ թուրքի սպանել ենք մի 20 տարի առաջ պաշտպանվելու, բայց գրականությունը, մշակույթը իհարկե պիտի լինի մեր ժողովրդի համար գերակա, միշտ եղել է, և ես կարծում եմ այսօր մենք բոլորս համախում պիտի կարողանանք այդ գերակայություն կարևորությունը ժողովրդի կյանքում, հատկապես մատաղ սերնդի կյանքում, ես կիսագրետ գրագետ մենք աշակերտությունը ունենք, ես տեսնում եմ հանդիպումներ շատ հաճախ են լինում, մենք հայերենի ուսուցիչների համար մեր մեծ դահլիճում գրողների տան ամեն ամիս անցենք կասնում հանդիպումներ գրողների հետ, դասախոսություններ, որպեսզի մենք կարողանանք գոնե ուսուցիչների միջոցով հասցնենք երեխաներին այսօրվա գրական արժեքները։
մենք գրողների միությունը փետրվարի 19-ը Թումանյանի ծննդյան օրը հայտարարեց գիրք նվիրելու 3-րդ տարին, դուք տեսնեք ինչ ոգևորություն է եւ դպրոցներում, եւ մարզերում, եւ մայրաքաղաքում, այսինքն քայլ-քայլ եմ ուզում ասել, մենք պիտի ոչ թե զարմանանք, ոչ թե այպանենք, որ գրողների միությունը դիտարկվում է, այո, ինչ մի խոտելի բան է, եթե իշխանությունը, գիտեք, մենք հասարակական կազմակերպություն ենք, որևէ բան չունենք, պետական հովանավորություն, երբեմն աշխատելով ծրագրերով կարողանում ենք բարձավճարներով ապահել այդ խումբը, իսկ օրական քանի գրող հիվանդանում է, օրական քանի գրողը բախում գրողներ միջան նախագահի դուրը իր իսկ ամեն սոցիալական հարցով, օրական քանի անգամ է, շաբաթը քանի անգամ է գրողների միջան նախագահ այցելում տարբեր հիվանդանոցներ, հիվանդ գրողներ տեսնելու, այսինքն երբ որ ընդհանուր սոցիալական դժվար մի դաշտում եք այսօր հայտնվել բոլորս, գրողը կրնակի անպաշտպանադառնում, որովհետև ուր պիտի թեքի հայացքը, իր միությունը, չէ, իր տունը, իսկ մենք ունենք 400 գրող, ամեն մեկը տարբեր կերտվածքի, ամեն մեկը տարբեր տաղանդի, ամեն մեկը տարբեր պահանջմունքների տեր, փորձում ենք այդ ամենը համակարգել։ Գրական մրցանակների վերաբերյալ, դա այլ այդպես ինտրիգային թեմա է, չէ՞, մեկը շատ բանակենսական եւ քննարկվող է։ Հա, դա եմ ասում, այսինքն մեկին տալիս եք, մյուսին չեք տալիս, կամ չգիտեմ, այդ հանձնաժողով տալիս է, մյուսին չի տալիս, այն մյուս հաբիժնի կամ մնում, սկսում է բողոքել եւ այլն եւ այլն։ Այդ Հայաստանում հնարավոր է դա հաղթահարել, թե երբեւե չէ։ Դից շատ բարդ հարց է, երբ որ 2001 թվականներ, չէ, ես ընտրվեցի, ուրեմն գրողների միջան նախագահ։ Ինձ առաջ էր մեծատաղանդ Հրանտներ Մաթեոսյան, ես երկու մի քանի առաջի տարում մի քանի հարցերի վրա ուշադրություն սևեռեցի, գրական մամուլը որպեսի չմարի եւ հավելեցին քանի օրգաններ, նաեւ երիտասարդական գրեթերթը եւ մրցանակային դաշտը, որովհետեւ երբ որ ես գարունի խմբագիրն էի, ես բանահաճախ էի կապի մեջ տարբեր 30 երկրներ ժամանակակից համաստեղություն խորագրող թարգմանաբար մենք տպագրեցինք 30 երկրների գրականություն առաջին անգամ 97-2000 թվականներին, եւ երբ որ այդ տարբեր երկրների հետ այդ նյութերը ապահովում էին գրական կառույցների, ես ապշում էի, թե ոնց կարող այդքան շատ գրական մրցանակներ լինեն, իսկ Հայաստանում ոսկե եղեք կար մի հատ, ոսկե եղեք նոր մի անգամ, կարծեմ 2000 թվիներ, եւ ջանք, դե գիտեք, մրցանակ նաև ֆինանսական ծածկույթ ունի, նշանակում է ինչ դժվար է այդ ամենը ապահովելի մի փարկաս ունենք, եւ հանրապետության, ուրեմն պետական մրցանակ, նախագահի մրցանակ նաև երիտասարդական գծով գրական ունենք, գրողների միության բազմաթիվ տարբեր մրցանակներ, նաև ամենամյա մրցանակ ունենք, թեքեյան մրցանակ ունենք, գերատեսչական մրցանակներ, այդ բոլորի շեֆը դուք եք, այսինքն նախագահը մժուրին։ Ոչ, դրանք յուրաքանչյուրը առանձին հանձնաժողով ունի, յուրաքանչյուրը առանձին անդամներ ունի, եւ դրանց այդ խճանկարի մեջ մեր գրեթե բոլոր լավագույն գրողները, առաջնակարգ, որոնց ճանաչում ունեն, եւ քննադատները այդ հանձնաժողովի խմբերում են։ Մեկը, ով ինչ ստանա, պիտի ասեն Լևոն Արանյանը տվեց, ես կապ չունեմ պետական բանի նախագահի մրցանակի հետ, հիմի 13 հոգի էին, քննարկումները 3 լսեցի, 6-ն են մնացել, մեկն ա ստանալու, այդ մեկը կստանա, մյուս 5-ը անպայման պիտի ինձ տեղանան, բայց ոչ հանձնաժողովը, ոչ խառնվում եմ, այսինքն սա էլ ես համարում եմ, ուցե իրավունք էլ ունեն, եթե ես եմ այսօր նախագահը, ուրեմն այդ բանի դաշտում ես ավելի պետք ա տեսնեմ իրոք, դա է, բայց որ ես չեմ որոշում, դա վստահաբար, իսկ գիտես, այս պետական մրցանակը յուրաքանչյուր Արտեմին տվեցինք, Հարությունյան մեծ աղմուկ եղավ, Դավիթ Հովանեսին տվեցինք մեծ աղմուկ, ավելի մեծ աղմուկ եղավ, հետո, բայց հետո, երբ որ մենք նայում ենք ավելի հանդարտ այդ աղմուկներից հետո, ես պիտի ասեմ, որ 4 պետական մրցանակակիրներն են, Արտեմ Հարությունյանն էլ, ուրեմն Դավիթ Հովանեսն էլ,
Henry Gedoyan-ն էլ 3 լավագույն բանաստեղծները մեր այսօրվա լավագույն լավերը լավերը որտեղ լավագույնը մեկն է լինում եւ նաեւ Գրիգորյան Վահան արձակագիր 4-ն էլ լիարժեք արժանի էին եւ ես գիտեմ որ պատմությունն ու ժամանակը պիտի հաստատի Եվս մի հայկական ուրեմն ազգային թեմայի մասին, դա ալտերնատիվ գրողների միություն, հա, կար Ռազմիկ Դավոյանի ժամանակ էլ կար, հետո էլ կար, տարբեր տեսակի, չգիտեմ, տարբեր քաղաքական թե անձնական պատճառներով ստեղծում։ Հիմա կա այդպիսի բան, որ մի մասը գնացել է մի տեղ, ասում են, որ իսկականը մենք ենք, իսկականը նրանք չեն, եւ այլն։ Գիտես, եղավ այդ 90-ական թվականներին Ռազմիկ Դավոյանը չէր անշուշտ Թե նա գրողների միության նախագահ էր։ Հայ նրա օրոք, նրա ուսի ավելի կան։ Նրա դեմ ինչ-որ մեկն էր սարքել։ Չէ, դրանց առաջ է։ Ավելի կանուխ էր այդ ժամանակ, կարծեմ Հովհաննես Մելքոնյանը։ Ահա, Հովհաննես Մելքոնյանը։ Այո, նրանք հայ գրողների միություն ստեղծեցին։ Հետո հախոր ընկերպով նույնիսկ Սերո Խանզադյանը գնաց, ուրեմն այդ բոլորի հետ վերադարձան, այնտեղ մի փոքր խոմ մնաց, դա էլ մարելա, կաչում կարծում, ուծե կա, բայց ես տեղյակ չեմ, բայց ասեմ, այսօր Մոսկվայի մոտ գրողների միություն կա, Ռուսաստանում, և երբ որ մենք դե հաճախ Տարածաշրջանում շատ երկրների հետ ամերիկական կապերը, ակտիվ, Վրաստան, Իրան, Ռուսաստանի Դաշնություն և այլն, նրանք գալիս ենք ամեն գնում ենք, այդ գզվրտոցը, այդ իրար հոշոտելը, այդ հակագրական, այդ պայքարը աթոռի համար, չգիտեմ, պաշտոնի համար, առաջնության դափնի, չեղած դափնիները, ուրեմն, մոգոտելու համար, այս ամենը խանգարում է գրական պրոցը։ Եվ նրանք ընդեղել են հոշոտում, թե չէ։ Հիմի այո, եւ հիմի նրանք ուզում են արդեն կամաց-կամաց միավորվել, այսինքն բաժանվելու, բաժանվելուց հետո նոր այդ միասության կարևորությունը զգացվում, ես չգիտեմ, եթե գիտեք միությունը այն է ստեղծագործական, ուստահաբար համախոհների միությունը, եթե 400 անդամներից 40-ը, 100-ը, չգիտեմ, 200-ը, իրանց պիտի ստեղծագործական իրանց կրեդոն, դավանանքը, իրանց չգիտեմ ճանապարհի ընթացքը, գրականության զարգացման միտումների այս բանի մեջ դաշտի մեջ, եթե ուրիշ բան ունեն, կարծիք, տեսակետ, գեղագիտական դավանանք, իրանք հանգիստ կարող են գնալ, եւ ոչ մեկ նրան ձեռքի չի բռնում, ոչ մեկը չի նստի եւ սուքում, նաց դնի, բայց չկա նման բան, ես կարծում եմ, որ այստեղ շատ գնահատվում է այն հավասարակշռ քաղաքականությունը, որը տարվում է, որովհետեւ եթե գրողների միության անդամ ես, ուրեմն այն Եվ ունես պարտավորություն, եւ ունես պատասխանատվություն, եւ պահանջատիրություն։ Այն հնարավոր հասարակական կառույցի պիտի անի։ Մենք աշխատում ենք գրական գործընթացը ապահովել։ Կարծում եմ գրողը կարող է եւ գրելու լավ գրվածքը տպագրելու բազմաթիվ ուրեմն հնարավորություն ունի։ Պետական աջակցությունը փարկասու եւ պետ պատվերը գործում են ստեղծագործական տները մեր դռները բաց են իրաց առաջ։ Դահլիճները մեր ուղղակի մեղվա պետական շեսմը փոքր դահլիճում մեծ դահլիճում դեր շենքի, հա։ Այո, շնորհանդեսներ, համագործակցում ենք բոլոր գրադարանների հետ, թանգարանների հետ, գրական խաչմերուկը մարզերն ենք տանում։ Գրողը, եթե ուզում է հանդիպել, ուզում է տպագրվել, տպագրվում է։ Այստեղ մենք մի խնդիր ունենք, հոնորարի խնդիրն է, որը կրկնում եմ, որին ուղղված է նաև մեր հեռուստամարաթոնի հիմնական ուժանալ թիրախներից։ Պարոն Անդրեյան, այն խումբը Աբգարափինյանի ղեկավարությամբ, որը ձեզ չի սիրում, նրանք ուզում են առանձին գրողների միություն ստեղծել, թե նրանք ձեզ են ուզում գահանկեց անեն։ Ես դժվար, թե շատ փորձեցին գահանկեց, իսկ ես կարող եմ հանել եւ տալ հանձնել իրանց, ես ուրիշ աթոռի կնստեմ, բայց ուղղակի այդ խումբը, այնտեղ ես չգիտեմ ովքեր են այդ խումբը, որովհետեւ այնտեղ Աբգարափինյանի անունը գիտեմ, իսկ մյուսները տենց Տվերայի խումբը, որովհետեւ գրողների միության կանոնադրությունը շատ հստակ սահմանում է, Աբգարը ասում է Ստալինյան, Բրեժնևյան, չգիտեմ, բոլոր ուրեմն դահիճները։ Նա անդամ է։ Նրան հերացրել են, նա հասան այդ երանելի վիճակին, ուրեմն եթե այդ խումբը
գրողների միության անդամներով համալրված, նրանք մեխանիկորեն դուրս են մարում, որտեղ կանոնադրությունը մեր թույլ չի տալիս Ստալինյան մեր կանոնադրությունը այո։ Ինչը թույլ չի տալիս։ Որպեսզի միանգամից մի քանի քաղաքական ուրեմն միությունների անդամակցություն։ Բնականաբար դու, այսինքն դու զատվի գնա քեզ համար քո թիմակիցների, քո համախոհների։ Իսկ մնացածը դանք պարապում, իմ կարծիքով լուրջ չեմ ընդունում եւ ոչ նախագահությունը, ոչ վարչությունը գրողների միջան լուրջ չի նայում։ Այդ դրամոլների խմբին, եթե նրանց մեջ, եթե ուրեմն բանը նահապետը եւ դասականի հավակնորդը Աբգար Աբինյանն է, որին ժամանակին շատ դեպոք առաջերտի գլխավոր խմբագիրը Աբիկ Արաբինյանն է բնութագրել, ուրեմն պատկերացրեք մնացածների մակարդը։ Եվս երկու հարց այ մտավորականների հեղինակության մասին, արդյոք չեք գտնում, որ ավելի բարձր կներ, եթե նրանք արձագանքեին, ոչ թե խառնվեին քաղաքականությանը, այլ արձագանքեին որպես մտավորականներ որոշ իրադարձություններ։ Օրինակ մարտի 1 տեղի ունեցավ, ասեք, որ բռնությունը վատ է, պետք չի, պետք է խաղաղ ապրել եւ այն այդպիսի բաներ։ Ես կարծում եմ, որ չի եղել որևէ քաղաքական այնպես բախտորոշ իրադարձություն վերջին տասնամյակում, որ գրողների միությունը անտարբերած։ Ես սկսած մարտի 1-ից, վերջացրած օտարագիր, օտարալեզու դպրոցներից, բայց գիտեք ոնց է, մենք արձագանքում ենք մեր քաղաքական մամուլում, բայց նրանք ովքեր ուզում են ավելի լավ արձագանք, այլ լայն արձագանք, այսինքն նրանք ուրեմն չեն կարդում քաղաքական մամուլը, այսօր շատ հետաքրքիր մի իրավիճակ է, բոլորը քննադատում են բոլորին եւ հատկապես ասենք որևէ գրողի, որևէ, չգիտեմ, մտավորականի առանց կարդալու, առանց քննադատելու այս թույնը մաղձը դարելա կենսաձև։ Ես չգիտեմ, չեմ կարող ես հրահրել, այս մեր գրողներից նույնպես կան մարդիկ, ովքեր գալիս են հարթակներում եւ իրենց կարծիքներն ասում, բայց ում վերցնես մտարակես եւ ասես գնա եւ դուել այնտեղ ման մարդիկ յուրականչուրը իր ընտրությունն ունի, իր կողմնորոշումը, որպես մարմին, որպես մարմին։ Գիտես, դա է շատ դժվար։ Գրողների միության անդամների մի մասը ուրեմն ինչ է այս դաշնակցականա, մի մասը ՀՀՇ-ի նահարում, մի մասը հարումա հանրապետական կուսակցությանը, մի մասը ՕԵԿ-ի եւ այլն։ Դե դու արի ես 400 հոգու անունից մի հայտարարություն արա, որոնցից մեկը մի մասը ուրեմն կողմա, մի մասը դեմա, մի մասը զոհնա, մի մասը դահիճնա, այսինքն սա էլ բան է, էլի սա հենց կոմունիստական այն բանն է, որ ուզում եք պարտադրել մի ուրեմն ձայն, մի բարձրակ, բայց մենք ուզում ենք բաց դռների քաղաքական։ Վերջին հարցը, հիշում եք 30 տարի առաջ այսպիսի ֆիլմ կա, Մոսկվան արդյունքները չի հավատում, այնտեղ հեռուստատեսային գործիչը ասում էր, ոչ մի բան չի լինի, թատրոն չի լինի, գրականություն չի լինի, միայն ամբողջ հեռուստատեսություն կլինի։ Հիմա մարդիկ կան, որոնք նույն ձևով ասում են, ոչ մի բան չի լինի, միայն ինտերնետով, միայն թվային գրականություն կլինի, միայն ինտերնետ գրքեր, ինտերնետ ամսագրեր եւ այլն։ Հավատում եք դրան, թե չէ։ Նախ ասեմ, որ ես երբեք էլ չեմ դիտում ինտերնետը գրքին իբրև թշնամի, դրան պիտի դաշնակից լինեն։ Եվ ես հակադրելու մոլուցքը պիտի խանգարի եւ ինտերնետին, մենք չգիտենք, թե ինտերնետից հետո ինչ պիտի գա, ինչ պիտի… Եվ ինչպես ինտերնետը զարդարա։ Եվ ինտերնետը ինչ ճանապարհ ասեմ, բայց գիրքը հազարամյակի ճանապարհ ունի, սա մեկ։ Եվ նաեւ ուզում եմ հիշեցնել այդ նույն 80-ական թվականներին, եւ այդ ֆիլմը կա, արդեն չէ, ավելի կարող, երբ որ հեռուստացույցը մտավ, ասում են կինոն մեռավ, կինոն մեռավ, էլո պիտի գնա կինոն, եւ այլ կինո, կինո արվեստի ուրեմն հոգեվա վախճանի իմը։ Տեսնում ենք, որ շատ հանգիստ համատեղում են կինո արվեստը, իսկ քանի օրն էլ մեծ այդ բանը եղա, մրցանակապաշխությունը եւ հեռուստատեսությունը։ Ես կարծում եմ, էլի եմ ասում, մենք պիտի ամեն ինչ անենք, հենց գիրքը, գրականությունը ինտերնետի համացանցի միջոցով էլ ավելի պրոպագանդելու, բայց այն հաճույքը… Այդ թղթի վրա գիրքը, թղթի վրա կունենա։ Մագաղաթի վրա եղա, թղթի վրա ինչ էլ էլ։ Շնորհակալություն, պարոն Անանյան։ Ձեր բարեկամներ, իմ զրուցակիցներ, գրողների միության նախագահ Լևոն Անանյանը, վաղը մենք նորից կհանդիպենք, տեսյուն։